հայրենիքամբ ինձ տրված լիազորության համաձայն ես ձեզ հայտարարում եմ Այստեղ ստոպ Չմոռանանք որ եսի իմ ամուսնության գեներալի փորձն է Վրասպարով սպունկ Ես այլևս չեմ կարող իմ ձեռքերում զգալ քո փափկություն Դու մի քիչ շուտ ես հրաժեշտ տալիս սիրելիներիդ աչկարիկ Իվարքյան, Մոնիկա, հենց նոր դու էիր խոսում Ստեղ ինձնից բացի ուրիշ մարդ ես տենում, այ բոմժ Հետ տղեն աջիկը, որ առավոտ շուտ կոֆե ֆայս էլ տանի, հա? Որոշեցի ձեզ անակեմ կալ մատուցեմ Երկու հատ սուրճ, հրուշակեղեն, մեկ հատ ծաղիկ Եվ այդ ամենը ռոմանտիկ երաժշտության ներքո Հանդիպումս Ինչ է պատահել աջիկ Բանկոնում մարդ կա Այմ գաղտնի վիդյո որակիրն է, երբ դուք կնայեք այս տեսագրությունը, մի գուսես այլևս կենթանի չլինեմ։ Ես Արկադի Կարագյոզյանն եմ, 1977 թվականի ծնունդ։ Ծնվել եմ Սեդա Կարագյոզյանի կամքին հակառակ։ Համուսնացած բաժանված եմ, ունեմ մեկ երեխա և 27,000 դրամ պարտք։ Այս գաղտնի տեսագրության միջոցով ես կփորձեմ ներկայացնել հանրությանը Մոնիկա Կիրակոսյանի իրական դեմք։ Ես ոչ մի կերպ չեմ կարողանում մենակ բռնացնել Վարդանին և պատմել նրան ճշմարտությունը։ Հենց այդ պատճառով ես վաղը կդիմեմ ծայրահեղ քայլի։ Ես Մոնիկայի ներկայությամբ Վարդանին կպատմեմ ճշմարտությունը, որ այդ կեղտոտ ամանները ես եմ լվում, ոչ թե այդ կեղտոտ Մոնիկան։ Ինչ ուզում է լինի, կշերքի մեկ նժալին դրված է մահը, իսկ մյուսին ազատությունը, արեշցի աջիկը ընդրում է ազատությունը, հետևեք իրադարձությունների զարգացմանը միայն իմ գաղտնի վիդեոուրագրի եթերում։ Այ համբալ։ Ներողություն եմ խնդրում, բայց ես ստիպված եմ ընդհատել տեսագրությունը։ Համբալը տատը։ Ձեն էիր տալիսապեր։ Հա, ես ինչեր եմ լսում արա։ Ինչ հեղել ջիգար։ Մոնիկան քանի օր է մեր տանը ապրումա։ Մի շապատ։ Ճիշտ է, ու այդ մի շապատը ով է մեր տանը ամանր է լվում։ Ես, ես, այս տղեն, այս զարքերով, ասու ամեն օր։ Տեսնում ես Վարդան, որ ես քեզ չեի խաբում։ Պատմելա ամեն ինչ։ Իսկ դու մտածում էիր անցնելու է գնա, հա՞։ Չես ամաչում արա, ես ուզում ես Մոնիկայի գլխի սարքես, հինա դու ամանրել լվում ես, չես թողում, որ Մոնիկան լվանա, որ ես սկսեմ կասկածել իմ կնգա կատարելության վրա։ Ուզում ես իմ տպավություն ստեղծվի, որ Յանի Մոնիկան տան աղջի, չի, իմ ու իմ կնգա մեջ սեպ ես խփում։ Խնդրում եմ Վարդան, չխփես իրան, ավելի լավ է ինձ խփես, քան հարազատ եղբորդ։ Ուրբալ եղ ես աղջկը, որ տպոս չկերար։ Ես աշկը սրա վրեն կպայեմ, դու արագ գնա կուխնիում սաղամանրը լվա։ Երցի մը պրիկրոյու կյանքս։ Անի մաստա սիրելիս, խոհանոցում ինչ կար չկար, աձիկը արդեն լվացելա։
լավ ինչ եղել եղել է, բայց ածիկ սրանից հետո քեզ չտենամ ես տանը աման լվանալուց, արտահայտեմ ավելի կտրուկ, աման լվանալուց քեզ տեսա գլուխդ կջարդեմ։ Չորս աչքիս վրա։ Շատ լավ է, իսկ մենք բարձրանանք վերև ու տատիկները պաչեմ, տատիկները պաչեմ, դրանից բխող բոլոր հետևանքներով։ Արես շտուպիկ են կոխել արա, հիմա լվամ է տամանները թե չէ։ Պաչեմ, տատիկները պաչեմ։ Չէ բանում ես դրա համար չէ եկել։ Մանիկա, Մանիկա։ Սինչ ես անում, աչկարիկ, ես ուզում ես ինձ սպանես։ Ոչ, ես դրա համար չեմ եկել, ես քեզ բան եմ ուզում հարցնել։ Ասա։ Ես մի երկու ժամ հաշվարկներ եմ անում, բայց մեկը չեմ ջոկում, հիմա ես լվում եմ ամանները, թե չեմ լվում։ Բայց ինչ տուպո ես դու, աչկարիկ։ Տատիկները պաչեմ, տատիկները պաչեմ։ Չո հասկացար Վարդանը քեզ ինչ ասեց։ Ասես մի անգամ եմ տեսել ամանս լվացել գլուխդ կջարդեմ։ Այսինքն ես չեմ լվում։ Բայց եթե չլվանաս, ես գլուխդ կջարդեմ։ Ադե ասում եմ, էլի տոպիկ է կոխում։ Հիմա ես ինչ անեմ։ Լավ, հուշեմ, դու սոտովի ունես։ Հա, այս վերջի կասիոներից հա։ Եթե հեռախոսիդ վրա բուդիլնիկ կա։ Բուդիլնիկ էլ չլներ, վաբշե կցել ու բան կլներ։ Բուդիլնիկը դնում ես գիշերվա ժամը երեքի վրա, հելնում ես ամանները լվանում ես ու հանգիստ խղճով գնում ես քնելու։ Վարդանն էլ իմանում է, թե ես եմ լվացել։ Համ գայլերն են կուշտ, համ ոչխարները ողջ։ Վարդյան, այսինքն հիմա ես գիշերները պիտի լվամ ամանները։ Ադիկ, մի մոռացի, որ երկրագնդի վրա կա 3 միլիարդ մարդ, ովքեր անտուն են ու սոված։ Ակնարկը հասկացա։ Ողջույն, ձեզ հետ կրկին Արկադի Կարագյոզյանն է իր վիդեոլոգով։ Ես նոր ինձ պատստավ արեցին, Շեքսպիրյան մասշտաբի ողբերգություն եմ ապրում, լվալ թե չլվալ, այս է խնդիրը։ Ես ժավել դրած Օթելոն, մեկ էլ իրա Լեդի Մակբեթը տուպիկ են կոխել, հիմա էլ էլ Մակբեթը ասում է գիշերվա երեքին պիտի լվաս ապսեները։ Չնայած դրանում իմ մեխն էլ կա, ասակո համար հանգիստ իրիկունները լվում էր ապսեները, ինչի ոտիկանն արդեպ ատազահարսը պիտի լվա ապսեները, ատազահարսը, բայց մյուս կողմից էլ ինչի այդիկը հետ տղեն, արը, պատերազմ եք ուզում, արա, կստանակ պատերազմ, վաղը արամոտ կարտնանաս Լեդի Մակբեթ, ու ես քեզ կասեմ, արի ստեղը, արա, արի ասեմ, արա, կման, արա, Thank you.
Ես ուր եք ձեր Սավատան եմ։ Ինչա պատել, աձիկ։ Ոնց ինչա պատել։ Հեսոր առավոտ մտա խոհանոց, տենամ ամանները կեղտոտ։ Հիմա դողը տվելա վրես, հազիվ ինձ զսպում եմ, որ ամանները չլվամ։ Բայց ես ու աղբորս խոսքից հետ չեմ կանգնի։ Մանատեց աձիկ։ Խարոշի աձիկ, խարոշի, խարոշի, խարոշի։ Ես սրտիկս երազանքը իրականացավ, հնազանդի ռեժիմը միացնում ես ու ասում ես տանտիրու պարտականություններին։ Շնորհակալություն, աձիկ։ Խնդրեմ, Մոնիկա։ Հետաքրքիր է, ես ո՞վ է մենակ կետչուպ կերել։ Ես եմ վիրաբիկն, այս անասունի տունը խոսք է տվել ծախին մորացել եմ։ Հա թագավոր աղբեր ջան, չէ ցավը տանը, ոչ ես կարայի քո նման գարնանաշունչ աղբոր գործը մորանայի, հեսը գալիս եմ տունը ծախենք, լավ, լավ, գնամ ես անասունի տանով զբաղվեմ, սրտիկս ես գնացի։ Ռետինե տատիկները պաչեմ, Ռետինե տատիկները պաչեմ։ Ջգարից հետը տար։ Մոնիկա, ինձ պանչում ես ասելու։ Չէ, չունեմ։ Այսիկան այս կեղտոտ ամանները դու ես լվանալու։ Հիմա էլ, հետո էլ, ու Հավիտյանս Հավիտենից։ Այսինքն ես այլևս աման չեմ լվանալու։ Ոչ, աձիկ, որովհետև մեռելները աման չեն լվանում։ Հավի հասեմ առա։ Защищайтесь, миледи! Ջամփին եմ, վիրաբիկ ջան, ես հաշտում եմ, արդեն օպերայի մոտ եմ։ Դիսի ջուչեփցեի։ Արա մի քնե տելևիզորի ձենը իջցրու։ Հաշտում եմ ցավը տանը, բալիկն է մոր, ես վերցնեմ ու մտնում եմ թումանդան։ Ես կվարվեմ ասպետաբար, ինչպես իսկական լավագույն կինոֆիլմերում։ Աղջի, դու կինո չես նայե։ Մեկա վերջում տուն ես վերադառնալու, համբալ։ Բայց իմացար ինչ է եղել, այն օրը կարդում եմ, ասում ամենավտանգավոր կենդանին դա կատաղած ողջարն է։ Դե արի արա, արի մյա երիկամներդ խուտ ու տամարա։ Աստորեն ճիշտ է գրեմ, աղբեր ես։ Աղբոր, աղբեր, էլը ներս արի։ Եա, մերնող ճշտի վերջին ասպետները։ Գվարդիայիսկի պրիվետ։ Ինչ լավա, որ ձեզ տեսա, մի հատ բազար կարայք փակեիք։ Հո, բնապահպանական թեմաներով չի, գիտես, հիմիկվա բազարների մեծամասնությունը բնապահպանական թեմաներով է։ Մեր պրոֆիլը մի քիչ ուրիշ է, փող ստանալը, ճաստ գնալը, աչքերը տվածը նայելու համար, հոպար սպիտակ մազերից տամաչի։ Փակում ենք բազարները նաև արդի թեմաներով, հետում քվորնես լայկ դրե, ապես համարից զանգա եկե,
Ձեր մենեջերին լկան չկստե։ Մի խոսքով ոչ մի բնապահպանություն, միայն կենցաղային ու տնտեսական թեմաներ։ Հմի, քո բազարը որ կատեգորիայի մեջ է մտնում։ Իմ ավելի շատ աղջկա բազարը ապեր։ Դե մարը մասնի։ Էն Մոնիկային գիտեք, մեր թազա հարսը։ Ես Մոնիկային։ Հա, հա, ճիշտ եղը բերեցիք։ Ոչ ինքն ա ուզում ամանները լվա, ոչ ես։ Այդ հողի վրա հականք իրար։ Ոչ մի քիչ տվեցինք իրար, էսի դանակը շպրտես վրես։ Ես էլ թուրը հանեցի, ասի հլա արի ասեմ, արա։ Ոչ մի մա հարսը սենց ադրված, կամ ինքն ա ինձ սպանում, կամ ես իրան։ Աղբերներ, իմ տեղը լինեիք, ինչ կանեիք։ Աձիկ, մենք որ լինեինք քո տեղը կգնայինք կաղմաս։ Շտո՞։ Էդի ճիշտ խորհուրդ ա զուլալի տեսանկյունից։ Արա հալալ ջան, էսի փորձանքը, էսի մի 5 րոպել ստնստավյա յատաղանով, գալու են սաղիս հավքեն ու տանեն կաղմաս։ Աղբեր, բայց խի է տան կաղմաս, սրա ու սրա։ Միտը ճիշտ ես ասում, աղբեր, այդ բազարները փակելու համար հո ես ու դու չենք եթալու դրանց տուն աման լվանք։ Տրեք, բայց ձեր խոսակցությունը լսվում ա։ Աձիկ ջան, մենք մեր քոչեցուց գաղտնիք չունենք։ Հիմա ինչ որոշվեց, գնում եմ կաղմաս։ Ինչի արեշցի Աձիկը հենտաղենա, որ գնա կաղմաս։ Հա, ընգեր, Արեշցի Աձիկը հենց այդ տղենը։ Չեմ, ես մինչև հիմա չեմ հասկանում, թե ինչ ես դու ինձ բերում դպրոցից։ Ինձ էլ ա նույն հարցը հետաքրքրում, ինչեմ ես քեզ բերում դպրոցից։ Չէ, Ջեմա, դու ինձ ճիշտ հասկացի, ես քո դեմ ոչ մի բան չունեմ, ուղղակի վաղը, որ ընկերները չարցնեն, թե ով էր այդ չաղ ծեր ու գերշկինը, ինչ պատասխանեմ։ Չաղ ծեր ու գերշկինը, ասաց Սեդա տատս ա։ Օ, Արամիկ, արի քեզ մի հատ գրկեմ։ Գնամ, Ջեմ։ Իհարկե գնա, ի տարբերություն հորդ, քեզ սաղ սիրում են։ Ապրես, դե հիմա գնա քո սենյակ, ընդեղ քեզ անակնկալ է սպասվում, PlayStation-ի նոր դիսկը։ Ոնց, դու իմ համար PlayStation-ի նոր դիսկ ես առել։ Այո, իսկ ինչ ես զարմանում։ Դե որովհետև երբ որ ես միշտ պապայից PlayStation-ը դիսկ էի ուզում, ինք ասում էր, որ դրա փոխարեն երկու պաչկա կարակ կառնի։ Ինչ արած, Արամիկ, երջանկության մասին ամեն մեկն իր պատկերացումներն ունի։ Ճիշտ ասում հարսըդ, օրինակ Բերթում երջանկությունը չափում էինք սիգարետի հատիկներով։ Դե գնա, Արամիկ։ Ջեմա, ճանապարհին պատահման Աձիկին չես տեսել։ Ինչի՞, Աձիկը տանը չի։ Չէ, սենց նեղված տանից դուրս եկավ ու ես հիմա անհանգստանում եմ, տենց նեղված ինքը ուր կարար գնար։ Մի անհանգստացի, սովորաբար նեղված ժամանակ Աձիկը գնում ա կաղմաս ու սովորաբար այդ օրը քնիչը փող աշխատում։ Արամիկ! Հայ, ես Մոնիկա։ Գիտես ինչ մտածեցի, պապա տեսօր անտրամադիր էր, արի նրան մատուցեք մի փոքրիկ անակնկալ։ Երկու պաչկա կարակ։ Չէ, իսկական նվեր, գնացինք, Արամիկ։ Որ
Ուրեմն հիշեք քաղաքացի Կարագեզյանը։ Դուք ինձ պետքա դիմեք, պարոն ավագ լեյտենանտ, եւ ոչ թե ջիգյար, ինչպես միջև հիմա դիմում եք։ Հասկանալի է։ Հասկանալի է։ Եվ այսպես, դուք Արկադի Կարագեզյանը բնդում եք, որ բարբերաբար ենթարկվում եք ծեծի եւ բռնության ձեր եղբոր Վարդան Կարագեզյանի կնոջ Մոնիկա Կիրակոսյանի կողմից։ Ճիշտ այդպես։ Իսկ կարող եք ավելի մանրամասն նկարագրել բռնության տեսարանը։ Քանեշո։ Ես պետք է կանգնեմ ցույց տամ։ Փորձում եմ Մոնիկան կանոնացած դեմոս ու ինձ ասում եմ ալամանները լովա աչկարիք։ Ես ասում եմ աձիկը ընտղեն չի, որ ալամանները լովանա։ Ու այդ պահին բոքսով փորից ես հավից կսկվում եմ ինքը այդ պահին արմուկը մեջ ես։ Ես ընկնում եմ կետին, ինքը գալիս ամորդիկ ու քացա ու գլխից, գլխից ու գորում է մերի, մերի, մերի աչկարիք։ Ինչի են սաղ գժերի իմ մոտ գալի դիմում գրելու։ Հենն է։ Ահո։ Մարկոսյան, ես քեզ չեմ ասել, որ քննելու քաղաքակիրթ ձևեր կան։ Բայց ես իրան մատով չեմ կպել, պարոն գնդապետ։ Դուք ասեք քաղաքացի, ինքը ձեզ ծեծելա։ Արա հլը ո՞նց ա վախեցել։ Ուրեմն լսի Մարկոսյան, եթե ինքս տեսնես դուրս եկավ ու քո վրա բողոք գրեց, քեզ գործից հեռացրեցին, ին վրա հույս չտնես։ Որտեղ կանգնեցին։ Գիտեք ինչ, քաղաքացի Կարագեզյան, վերցրեք ձեր դիմու, գնացեք այստեղից։ Ոնց, պաչեք շարունակում ջիգար։ Պարոն, ավակ, լեյտենանտ։ Ոչ, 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 հենց ջիգար։ Թե ուզում ես ստեղից դուրս գամ ու միանգամից բողոք գրեմ քո վրա։ Լավ, ասեք ձեր ուզած ինչ է։ Ես ուզում եմ, որ գնանք ու ձերբակալենք Մոնիկային։ Մի վարկա։ Մի վախեցիր ջիգար, քաղմաս գալուց առաջ սրանք պահեցի ստեղ, թե չէ սրանցով գայ քաղմաս հաստատ գլխիս սարքելու էիք։ Դե լավ, գնացինք Մոնիկային ձերբակալելու։ Փոքրիկ անակնկալ Մոնիկայի սիրելի աձիկին։ Բա ինչի՞ չեք բացում։ Սրա մեջ հաստատ բոմբա է, զանգեք սապյորներին։ Քաղաքացի Կարագեզյան, սա ժամացույց է, և դատելով տեսքի շատ թանկարժեք, վերցրեք։ Ահ! Լավ, գնացինք Մոնիկային ձերբակալելու։ Սուրպրայզ! Ոնց որ թե գժերը նախատեսվածի շատ են։ Սուրպրայզ! Նայ Մոնիկան ձերբակալեք նրան։ Մոնիկա Կիրակոսյանը դուք է։ Այո։ Քաղաքացի Կարագեզյան, դուք պնդում եք, որ այս փոքրա մարմին բարի աչքերով աղջիկը, որը քիչ առաջ ձեզ նվիրեց շատ թանկարժեք ժամացույց, ամեն օր ծեծի է ենթարկում ձեզ ու սպառնում է ձեր կյանքին։ Վայ աստված մկա, ես ճշմարտությունն եմ ասում։ Տանը մեծերից ով կա։ Thank you.
Լսում եմ ձեզ։ Վարդան Կարագյոզյան, համարյա ամուսնացած եմ, համարյա դատված չեմ։ Պարզը, Վարդան, խնդրեմ ձեզ, կարգավորեք ձեր ընտանեկան ներքին հարցերը, որպեսի գործը քաղմաս չընկնի։ Ոստիկանությունը ավելի կարևոր գործեր ունի, քան ձեր խոհանոցի կեղտո տամաններն են, ու մեղմ ասած ձեր եղբայրը տարօրինակություններ ունի, տարօրինակություններ դա դեռ մեղմ ասած, կարելի ասել լրիվ գիժը։ Լսում աջիգար։ Ոստիկանությունը ազգաբնակչությունից գաղտնիքներ չունի։ Մի խոսքով, զբաղվեք այդ հարցով։ Հա, մեկ էլ դրան դեմը երկու սառը զենքա գցած։ Դրանք հավաքեք, ներս բերեք, թե չէ գալու են տենան հավայի գլխներից սարքեն։ Ցտեսություն։ Սերպրայզ։ Ես մեղավոր չեմ, մետեն հալալ ու զուլալն են ինձ քաղմաս ուղարկել։ Гвардейский привет! Сюрприз! Сюрприз! Най, мой, не канцер, пока так, Лоран!